COVID-19-ի հայրենիքում չեն ուզում ապրել սահմանափակումներով։ Վերջին շաբաթներին կորոնաբարձր թվեր արձանագրած Չինաստանը նորից փակվում է։ Սի Ցզինպին, հեռացիր։ Կոմունիստական կուսակցություն, հեռացիր։ Ցուցարարները բոյկոտում են, իրավապահները փորձում են զսպել հակակառավարական ցույցերը։ Հարյուրավոր ուժացներ, ձերբակալվածներ միայն Շանհայում։ Նոյեմբերի 24-ից օրական 39,000 վարակման դեպք է գրանցվել։ Չինաստանը հիմա կորոնավարակվածների ցուցակում առաջատարն է աշխարում։ Իշխանությունը վարակի ալիքը զսպելու համար մայրաքաղաք Պեկինում և մյուս խոշոր քաղաքներում փակել է զվարճանքի վայրերը, խիստ սահմանափակումներ մտցրել։ Շանհայի փողոցներ դուրս եկած այս մարդիկ ուզում են ոչ թե պայքարել համավարակի դեմ, այլ COVID-ի հետ ապրել, ինչպես ամբողջ աշխարհում։ Պեկինում, Գուանջժոուում, Չունցինում չինացիներին փողոց է հանել նաև Ուրումչի քաղաքի ողբերգությունը։ Բազմահարկ շենքում հրդեհի պատճառով 10 մարդ է զոհվել։ Քաղաքացիները մեղադրում են իշխանությանը, որ այդ ողջ շենքում բնակարանների դռները դրսից փակ են եղել COVID-ի սահմանափակումների պատճառով։ Չինաստանի կառավարությունը հերքում է մեղադրանքը։ Զրոյական հանդուրժողականություն COVID-ի դեմ պայքարում Չինաստանի իշխանության քաղաքականությունն է։ Ուհանից տարածվեց COVID-19-ի բացիլը, երբ աշխարհը չէր կարողանում պայքարել կորոնավիրուսի դեմ, Չինաստանը առաջինն էր, որ հայտարարեց թագավարակը հաղթահարելու մասին։ Հիմա, երբ գրեթե ամբողջ աշխարհը չեղարկել է կորոնավիրուսի սահմանափակումները, Չինաստանի որոշ շրջաններում լոկդաուն է հայտարարվել։ Գարնե Մովսիսյան, Հենրիկ Համազասպյան, Հայլուր, Երևան։